Բարև ձեզ։ Ես Անահիտ Նեմևոյան, մասնագիտությամբ լրագրող եմ, թեև 11-ից ավելի կյանքի հնարավորություն է տվել ինձ աշխատելու հանրային կապերի ոլորտում։ Այդտեղ ես բազմաթիվ բաներ սովորեցի, իմացա, ճանաչեցի, աշխարհը ճանաչեցի ու հայտնագործեցի ինձ համար գիտելիքի կարևորությունը։ Երբ 2 տարի առաջ սպասում էի առաջնեկիս, որոշեցի, որ գիտելիքը ինձ բերելու է իդեալականության դաշտի բոլոր գագաթներին հասցնի։ Ես սովորեցի մայրությանը նախապատրաստվել, սովորեցի լինել լավ կին, սովորեցի տան խնամքով զբաղվել ու այդ ամեն ինչին տրամադրել ճիշտ ժամանակ։ Բայց երբ բալիկս ծնվեց, պատկերացրեք, որ այդ մեծ ամրոցները փլվեցին, որովհետև ես ունեի նորմալ երեխա և քիչ ժամանակ չէի տեղավորվում, ու իսկապես, որպեսզի խուսափեմ ծայրահեղություններից ու նաև տրամադրությունների անկումներից, մի քանի առիթ եղավ հրավիրելու մաքրության մասնագետների համագործակցելու տարբեր ընկերությունների հետ ու իրենց որակ ու մոտեցումը աշխատանքին ինձ մեղմ ասած չգոհացրին։ Մտածեցի, գուցե ինքս հիմնեմ մի այնպիսի կազմակերպություն, որ կունենա ձեռագիր, կունենա գիտելիքահեն մոտեցում ամեն ինչին, ու դա կմնար երազանքի գաղափարում, եթե հնարավորություն չստեղծվեր մասնակցելու կոնկրետ դասընթացների, որը Հայ բարեգործական ընդհանուր միությունն էր կազմակերպում, ֆինանսական ոլորտին ծանոթանալու, հասկանալու, թե ինչով է տարբերվում բիզնես ոլորտը մյուս այն ոլորտներից, որտեղ ես աշխատել եմ կամ ինձ դրսևորել։ Եվ ահա, մինչև այս տարվա սկիզբը, ես իմ մեջ ուժ չէի գտնելու դա անելու, բայց տարին եկավ իր հետ բերելու նոր հոսանքներ, ու ես արդեն 2 ամիս ունեմ սեփական կազմակերպությունը, անսահման շատ աշխատատեղ բոլոր ցանկացողների համար, մարդիկ, ովքեր սիրում են աշխատել, ուզում են սովորել և ուզում են դաշտում ուրույն մշակույթ ձևավորել։ Ես ահա այդ ոլորտում հիմա առաջին քայլերն եմ անում, շարունակելով լինել մայր, շարունակելով լինել կին, փորձելով այդ ոլորտներում ևս մեծ ձախողումներ թույլ չտալ։ Ինձ շատ օգնում է ընտանիքս, ամուսինս ինձ անընդհատ թևեր է տալիս և առաջ մղում նոր հայտնագործությունների, նոր որոշումների, լիցքեր է տալիս, օգնում է չխճճվել առաջնահերթությունների շատ բարդ իրավիճակներում։ Ինքը միշտ իմ կողքին է, թեև ու թիկունք է, ու ես միայն երջանիկ եմ դրա համար, հույս ունեմ, որ դուք էլ ձեր կողքին ունեք նման ընտանիքի անդամներ, ամուսին, եղբայր, մարդիկ, ովքեր պարզապես միշտ պատրաստ են ձեր գաղափարը բռնել ու ձեզ հետ առաջ քայլել։ Աղջիկս դեռ չգիտի, որ ինքը շատ կարևոր գործ է անում, որ անընդհատ պահանջներ չի ներկայացնում, որ բավարարվում է այն ժամանակով, որ ես իր համար տնտեսել եմ ու տնորինում եմ, բայց միայն իրեն նվիրելով այդ ժամանակը, որովհետև վաղը ինքը դառնալու է այդ նոր հարթած ճանապարհի և գաղափարակիրը, և մոտեցման կրողը, և նաև այն մարդով քաջություն է ունենալու միշտ սեփական ճանապարհը հարթելու։ Ես ուրախ եմ, որ այդ հնարավորությունն ունեմ, ես ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ ձեզ այդ մասին պատմել, և ես հույս ունեմ, որ դուք էլ վաղը լինելու եք իմ փոխարեն ու պատմելու եք ձեր հրաշալի պատմությունը, որը անկրկնելի է և խոսում է միայն ձեր ուժի, ձեր կամքի և ձեր հնարավորությունների մասին, մարդկանց, ովքեր չեն ընկրկում։ Ձեզ հաջողություն։ Ինձ էլ։